Այսօր TV Ողջ ճշմարտությունը Հայաստանի մասին։ Մհեր Ասատրյան Հող հանձնողին հանձնենք հողին։ Մհեր Ասատրյանն իր Facebook-յան էջում գրել է. Շատ հարցերի հետ մեկտեղ ինձ տանջում է մի շատ կարևոր հարց։ Որտեղ են գտնվում պատերազմից առաջ ոչ մի թիս հող, հող հանձնողին հանձնենք հողին, եւ Արցախյան հակամարտությունը կարգավորված է ռազմահայրենասիրական հոգեմետ լոզունգները վանկարկող լրացուցիչ կենթանիները։ Բարեբախտաբար, ես նրանց հիշում եմ, մտնում նրանց էջերը եւ հայտնաբերում, որ սեպտեմբերին նրանք որևէ post չեն արել, այսինքն ընտրել են ջայլամի հայտնի քաղաքականությունը։ Սեռժիկ, Ռոբերտ, Վազգեն, Նիկոլ, ձեր անունները մենք մեծատառով գրելու ենք դավաճանների մեծ պաստառի վրա, որ սերունդները գան, անցնեն ու թքեն ձեր վրա։ Դուք հնարավորություն ունենալով կարգավորել հակամարտությունը, փոխարենը ընտրեցիք լափամանը եւ ձեր անձնական ամբիցիաները, որի համար չեք ներվելու։ Դուք հնարավորություն ունենալով կարգավորել հակամարտությունը, փոխարենը ընտրեցիք լափամանը եւ ձեր անձնական ամբիցիաները, որի համար չեք ներվելու։ Այս նկարը նրա մասին է, որ մենք հազարավոր տարիների ժողովուրդ լինելով հանդերձ չկարողացանք մեզանից ոչինչ ներկայացնել այս տարածաշրջանում, իսկ որոշ անուղեղների համար սա ուղղակի մի նկար է, որտեղ ըստ նշանի դեպի աջ երթևեկել չի կարելի։ Տեսանյութը պատրաստված է արհեստական բանականության հայերեն լեզվի սինթեզի կիրառմամբ։ Բաժանորդագրվեք Այսօր TV ալիքին։ Եթե ձեզ չի հաջողվում սեղմել հավանել նշանը, ուրեմն դուք մուտք եղած չեք ձեր YouTube-յան էջը։ Մուտք գործեք ձեր YouTube-յան էջը եւ նոր շարունակեք ձեր նախընտրած գործողությունը։